Սարանից ՍՊ-ն, որը պատկանում է ազգային ժողովի նախկին պատգամավոր Մելիք Մանուկյանին, շշի Մելոյին ընկել է դատարանի դռները և մատակարարված շշետարաների գումարներն է պահանջում գործընկերներից։ Ստացվում է, որ ազգային ժողովի նախկին պատգամավորին պատկանող ընկերությունը բանավոր կերպով չի կարողանում իր պարտք ու պահանջի հարցերը լուծել գործընկերների հետ և նրանց հասցնում է դատարանի դռները։ Այսպիսով Անդոր լրատվականին հայտնի դարձավ, որ Սարանից ՍՊ-ի ներկայացուցիչ Հ. Գևորգյանը 2022 թվականին հայցադիմում է ներկայացրել դատարան պահանջելով Սիսավան գինու գործարան ՍՊ-ից բռնագանձել 1,137,349 դրամ որպես չվճարված պարտքի գումար, ինչը դատարանը բավարարում է։ Մեկ այլ հայց էլ ազգային ժողովի նախկին պատգամավորի ընկերությունը ներկայացրել է հանքային ջրերի գործունեությամբ զբաղվող ընկերության դեմ, և այս մասով դեռ դատարանը որոշում չի կայացրել, այդ ընկերությունից էլ մոտ 10 միլիոն է պահանջում։